Եմ խոսել։ Ասում է, որ ինքը դուք էլ կարծիք, որ ամոթի զգացում ունի եւ շիզոֆրենիայի դրսեւորումներ կա որպես հոգեբան, այդ երկու թեմայի հետ կապած, եւ երրորդ հարցը, ինչու լաց եղավ, էլի ուզում էր խղճահարություն առաջացնել։ Դե գիտեք ինչի վերաբերում է իր դիագնոզներին, ես իբրև հոգեբան իրավունք ունեմ դիագնոզի մասին խոսելու, որտեղ դա բժշկական բան է, բայց չէ, բացի գաղտնիք լինելուց դա պետք է հետազոտվի, պետք է բան անի, մենակ հիմնվել ասենք թե արտաքին ինչ որ բաների վրա, ես չեմ կարող, որ դա այդ բժիշկը կիմանա նա ինչ դեղեր է ընդունում, ինչ վիճակում է եւ այլն եւ այլն, բայց ոչ որ ինքը ամբիվալենտ է, այսինքն երկակի է, հա, մենք ես կասի խոսքը կփոխի։ Մեկ են կասի խոսքը, դա ակնհայտ է, որը որ Էդգարի մարդկանց հետ օրինակ եմ ինձ իբրև հոգեբան շատ դժվար է աշխատել, որտեղ այս պահին նա մի բան ասում, հաջորդ պահին ուրիշ բան ասում։ Դու պետք է մեկի վերես, ինքը իր մեջ այդ մեկին չի վերում։ Դրա համար նաև եթե մենք ասենք, որ մեզ օգտագործում են, առաջի օգտագործվածը հենց ինքն է դառնում, որտեղ ինքը բան անում, ինքը Էդգարի մարդիկ իրենք դառնում են շատ հարմար գործիքներ, հա, ասենք նրանց համար եթե թուրքն է պատվիրատու կամ ինքը կարող է հետո շեղվել մյուս բանով, որովհետև տեսեք ինչի է պատվիրատուի հարցը, որնա չէ, եթե ես ունեմ ազգային պատկանելիություն, ես պետքա ամեն ինչը այն համեմատ նրան, ինչը որ ասվել է, չէ, ես պետքա այնպես անեմ, որ իմ ազգի հոգեկան հոգեբանական վիճակը մնա ստաբիլ։ Ինչի՞ ծերված, որ նա այդպես բանա անում։ Չկա այդ բանը։ Ես դրա համար, այո, ինքը ավելի գրգռում է, ավելի ցնցում է մարդը։ Այդ ավելի իրավիճակը ոչ մի բանով երաշխիք չկա, չէ՞։ Որթե կորույս մայրը նստած սպասում է, ձեն չի հանում, որ իրան այդ իր վշտին համեմատ 2 կոպեկ տան, մեծ գումարը, բայց վշտին համեմատ մեռնա իր երեխայի արանգինն է, դա հասկանում եք, ու ինքը չի բանանում, չի ասում, դավայդի արագի մեջ այս գումարները տա կախման մեջ չի բանում։ Մեր հասկանելի բան, փաստորեն պարզում է 50-60 օր ինչ որ անտառներում մնացել են 6, հա, զինվորներ, կարողացել են ինչ-ինչ կապ գտնել, ասել որ կենթանի են, այստեղ էլի անտեսվել է, Նայրա Զորավյաններ պատմում, պրոդյուսեր Արմեն Գրիգորյաններ դրա մասին պատմում, անտեսվել է հենց վարչապետի կողմից, ինչ որ կողքը, ինչ որ մի տհաս խորհրդական ասել, այդպիսի բան չի կարող լինի, հետո պարզվել է, որ դրանք չես իմանում ով է ում ինֆորմացիա տվել, հիմա արդեն այնքան շատ կասկածներ կա, որ չի բացառում, ես մեր ներսից են տալիս, հետո գերի են հայտնել, սպանել են այդ ոնց հայերեն ասեմ, վիտիսնին է, եթե նույնիսկ կա էլ, չէ, բոլորի մոտ, նույն Ալենա Սիմոնյանը, նույն Թորոսյանը, նույն բանը, չէ, իրանք հայ են, չէ, իրանք հայ տղաներ են, չէ, եւ ինչ է իրենց բանի օրոք, ինչ վիճակում են հայտնվում, իրենց հասակակիցները, իրենցից փոքր, իրենց, եթե նույնիսկ ունեն, վատը իրենց կառավարության հետևանքով, ինչքան գիտակցում են եւ մեղքի զգացում ունեն, ինձ թվում է դա շատ ներս մտցրած է։ Կամենի ունեն մեղքի զգացում։ Ես համենայն դեպս ես շատ եմ ուզում հավատալ նրա, որ ունեն, բայց կարող եմ, ես էլ մի քիչ ուտոպիստ եմ, հա, ես ավելի լավ եմ մտածում, քան Թիմը ունի ծաղրացու այլանդակներ, դա արդեն պարզ է, 3-4 անգամ տարբեր կերպ այդ անձի հրապարակել եկել, մի զարմուրելի տիկին հայտարարում ասում է Շուշին ադրբեջանական է, իհարկե Արցախ ադրբեջան է, իհարկե մի տականք էլ հայտարարում է Թողան Մորու Մանուկ թուրքերը մորթ են, մենակ թե այս տականքները իրենցն են, իրենց դրոշակակիրներն են, իրենց ծառաներն են, ստրուկները չգիտեմ ինչ, եթե դեռ այսպիսի գործիքակազմ է, դե իմ ուտոպիան ավարտվեց, չէ, օգտագործումը, ինչու է շարունակում այսպիսի այլանդակ գործիքակազմ օգտագործել, որտեվ իրենք ունեն, եւ դա մարսվում է, դա իրենք ունեն այդ առաջադրանքները, որը պետք է դեռ միշտ չկատարված չի, ուրեմն ես մեջ ի՞նչ է ավարտված, երևի մարդ լինելը, համենայն դեպս քրիստոնյա չեն, համենայն դեպս ընդհանրապես այս իշխան